Բարձրացած դուք դիտում եք Սիվիլնետը, Սիվիլնետի տաղավարում, այսօր ես հյուրընկալել եմ ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարիկյանին, բարձրացած պարոն Մարիկյան։ Մի օր առաջ, եթե չեմ սխալվում, դուք հանդես եկաք նախաձեռնությամբ կամ առաջարկություն ներկայացրեցիք Հայաստանի Հանրապետության կառավարությանը երկարաձգել թվային հեռարձակման անցնելու գործընթացը մինչև 2017 թվականը։ Կառավարությունը պատասխանեց, սակայն դժվարանում եմ ասել, մերժեց թե չմերժեց ձեր առաջարկը, ինչ որ օդից կախված պատասխաներ։ Խնդրեի դուք մեկնաբանեիք, թե ձեզ ինչ են պատասխանել այդ առաջարկությանը։ Նախ, եթե հիշում եք, մինչև երեկվա կառավարության քննարկումը հարցու պատասխանի ժամանակ ազգային ժողովում ես այդ հարցը հարցու պատասխանի տեսքով, գրավոր հարցապնդման տեսքով եմ առաջին հերթին բարձրացրել, որը որ հնչեղություն ստանա եւ ազգային ժողովում նաեւ իմ գործընկերների մոտ իր աջակցությունը ստանա հետագայում նախագիծ շրջանառության մեջ դնելու առումով։ Եվ հայտարարել եմ, որ նախագիծ է լինելու, դրվելու է շրջանառության մեջ, ինչն էլ որ արվեց, եւ այդ ժամանակ նաեւ վարչապետի հետ զրուցել ենք հարց ու պատասխանից հետո, եւ նա ասել է, ստեյության ես դեմ չեմ հետաձգմանը, բայց ես ուզում եմ հասկանալ, թե ինչ լուծում եք առաջարկում, այսինքն լուծումը որն է լինելու, ուղղակի տեխնիկական հետաձգում, թե այլ բան։ Ըստ էության, քանի որ դրանով զբաղվում է տրանսպորտ և կապի նախարարությունը, լուծումները իրենք են փնտրում, թե ինչ լուծում կարող է լինել։ Ես ինքս առաջարկել եմ, որ այն ժամկետը, որը որ սահմանված է օրենքով, հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքով, որի համաձայն 2015 թվականի հուլիսի 1-ից շուրջ, այսինքն ավելի կոնկրետ կարող ասել, 14 հեռուստաընկերություններ դադարելու են գործել մարզային, նրանց անալոգային լիցենզիաները, որը որ նրանք հերարցակում են, դադարեցվելու է օրենքի ուժով։ Եվ մի քանի 100 մարդ, եթե հաշվի առնենք, որ ամեն հեռուստաընկերությունում աշխատում է 20-ից մինչև 30 մարդ, հա, 200-300 մարդ հա մնալու է անգործ մարզերում, հաշվի առնելով մարզային այս պահին եղած սոցիալական վիճակը, չգիտեմ, այդ կոլեկտիվների տրադիցիաները, տարիներով ձևավորված կոլեկտիվներ են, տրադիցիաներ ունեն, բան, եւ մենք ասում ենք, ժողովուրդ, փակում ենք, գնացեք ձեր տներով, հետո չգիտեմ, մասնավոր մուլտիպլեքս կլինի, բան, դեկոդերները եսիմ բան կլինի թվային, բան, դուք կերացակվեք։ Մինչև այս պահը այդ խնդիրները չեն լուծվել, եթե լուծված լինեին, այս հեռուստաընկերությունները չէին բողոքի, եւ այս աշխատակազմերը նրանց, հա, ուղղակի այդ անճար վիրավիճակում չէին հայտնվի, ոնց որ այսօր հայտնվել են։ Իսկ կառավարությունը հիմա ինչ է ասում։ Ես կարծացում ոչ ասում է, այո, ոչ ասում է ոչ, կառավարությունը ասում է, որ ըստ էության, այսինքն ինչ որ գրված է եզրակացության մեջ, գրված է, որ դեմ չեն ընդհանուր առմամբ, նաև տրանսպորտի կապի նախարարը ասեց հետաձգմանը, բայց ժամկետների հետ կապված ցանկանում են քննարկել, եւ դրան գումարած նաև ինձ առաջարկում են աշխատել իրենց հետ, որտեղ իրենք աշխատանքային խումբ ունեն, որը որ աշխատում է լուծումների վրա, հա, եւ այդ նախագծի վրա, որը որ կառավարությունն է փաստորեն պատրաստվում բերել խորհրդարան, միասին աշխատենք եւ ինչ որ լուծում գտնենք։ Ես հույս ունեմ, որ խոսքը գնում է այս մի 1-2 ամսվա մեջ խնդիրը լուծելու մասին, որովհետեւ հուլիսի 1-ին, այո, հակառակ դեպքում հուլիսի 1-ին կդադարի լիցենզիաները, եւ մենք գիտենք, որ խորհրդարանը արցակուրթի մեջ է լինելու այդ ժամանակ։ Խնդիրը գիտեք ինչումն է, որ 2010 թվականից փաստացի, եթե չեմ սխալվում, 2010 թվականին սկսեցին այս գործընթացը, անցել է 10 թվականին, ընդունեց այս նոր օրենքը, որը քննադատվել է։ Եվ սկսվեց ինչ որ գործընթաց այս առումով, որ 2015 թվականի հունվարի 1-ը էր նշվում վերջնաժամկետը։ Այո, հիմա 6 ամիս ավելացրել են։ Փաստացի այս 4 տարվա ընթացքում որևէ գործ չի արվել, եւ եկել հասել են մի իրավիճակի, երբ պետք է արվի վերջնական արդյունքում, սակայն դրա հետևանքով կարող է տուժել ոլորտը։ Դուք նշեցիք մարզային հեռուստաընկերությունների սոցիալական ասպեկտը, կա այնտեղ նաև եթերի բազմազանությունը, մրցակցությունը, այդ ամեն ինչը տուժվելու է, որովհետև տեսեք, եթե Լոռու մարզի օրինակն եմ ես ուղղակի վերցնում, մենք ունենք մի հեռուստաընկերությունը, Լոռի հեռուստաընկերությունը, Անկյուն գումարած 3-ը, 9-րդ ալիքը եւ Ֆորտունա հեռուստաընկերությունը։ Այս հեռուստաընկերություններից մեկ միայն Ֆորտունան է, որը թվային լիցենզիա ունի։ Մյուսները այսօր հերարցակվում են, հաղորդումներ են պատրաստում, հա, եթեր ունեն, հեռուստադիտող ունեն եւ ունեն իրենց աշխատակազմերը։ Եվ եթերային բազմազանություն գոյություն ունի այդ մարզի տարածքում։ Հիմա եթե մենք արեստական ձևով այդ 4 հեռուստաընկերություններին փակում ենք եւ մնում է 1 հեռուստաընկերություն։ Ամեն մարզից 1 հեռուստաընկերություն։ Այո, միանշանակ սա որևէ լավ բանի չի տանում։ Նախ ոլորտի մրցակցության, այդ ոլորտը զարգանում է մրցակցության հիման վրա, եթերի բազմազանության հիման վրա։ Դրա համար ես ասում եի հետևյալը, որ թվային հեռուստաընկերությունները, որոնք արդեն ունեն այդ հնարավորությունները եւ մեզ ներդրումներ է արվել, այդ լիցենզիան շահելու համար եղել են այդ պայմանները, հա,
նրանք պետք է շուկայում այնպիսի դիրք ունենան, որ շուկայական հարաբերություններում, մրցակցության մեջ հաղթեն այդ ստուդիաներին, այդ ստուդիաները թող սնանկանան փակվեն, հա, օրինակի համար եմ ասում սա, եւ դրա արդյունքում մենք ունենանք փոփոխություն, եւ ոչ թե մենք օրենքի ուժով բերենք, ասենք մենք ձեզ փակում ենք, որ ձեր գովազները գնան են մյուս հեռուստաընկերություններ, որոնք ունեն թվային եթերներ, որ նրանք հզորանան։ Դա ձև չի։ Տեսեք, իշխանությունները ինչ են ասում այս առումով, ես երեկ լսում էի հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովի, եթե չեմ սխալվում, եթե սխալ ասացի, կարող եք ուղղել, ինչ որ մի պաշտոնյայի, ով օրինակներ էր բերում, կարծեմ կառավարությունն էլ է նման օրինակներ բերում, որ կարելի է համախմբվել մեկ հեռուստաընկերության ներքո, այնտեղ աշխատել, ձեր աշխատած այդ սոցիալական խնդիրը կլուծվի, բայց շրջանցում են այդ մրցակցության պահը, խոսքի ազատության ապահովման պահը, ինչքանով է այդ նպատակար, Գեղարքունիքի օրինակն եմ բերում, որտեղ կարծեմ միավորվել են մեկ հեռուստաընկերության դրոշի ներքո։ Տեսա, խնդիրը նպատակահարմարության մեջ չէ, այլ խնդիրը իրական կյանքում հնարավորության մեջ է։ Կա արդյոք հնարավորություն այդ փոքր մարզում, հա, մեկ հեռուստաընկերության մեջ տեղավորել 4 հեռուստաընկերության աշխատողներին։ Դա ուղղակի անհնար բան է, որտեղ չկա այդ հեռուստաընկերության մեջ այդքան պահանջարկ։ Ամեն հեռուստաընկերություն ունի իր լսարանը, իր հնարավորությունները, իր գովազդը, իր բյուջեն։ Հիմա ո՞նց են պատկերացնում, ասենք 4 հեռուստաընկերություն լուծանենք, միացնենք մեկին։ Դա էլի արհեստական process է։ Դա պետք է բնական տեղի ունենա։ Դա եթե տեղի ունենա, թող 10 թվականից մինչև այսօր տեղի ունենա, այսինքն բնական ժամանակ եղել է բանակցելու, քննարկելու, գալու ինչ որ ընդհանուր հայտարարի։ Իրենք չեն եկել, որտեվ յուրաքանչյուր ունի իր լսարանը, իր հեռուստադիտողը, իր գովազդը, այսինքն նրանք կարողացել են փոխանցել։ Այսինքն վերջի 15 նույնիսկ 20 տարիների ընթացքում պարզվել է, որ այդ հեռուստաընկերությունները պետք են այդ մարզերին, բայց հիմա պարզվում է, որ կառավարության որոշմամբ այլևս պետք չեն մարզերին։ Քաղաքականություն է տարվում այդ ուղղությամբ, որ ասենք գիլյոտինային, հա, այդ մեթոդով, որ կտրենք, որ մեկը մնա, որ չգիտեմ ինչ լինի, այսինքն եթերի բազմազանության առումով, ասենք եթե աշխատակազմերը եկան այդտեղ աշխատատեղ գտան, ասենք սոցիալական հարցը լուծվեց, եթերի բազմազանություն լինելու է, ասենք մարզում լինելու է մի հեռուստաընկերություն, մարզային խնդիրներ լուսաբանող եւ այլ տեսլական, այլ կարծիք, այլ ընտրանքային բան չի ասվելու դրա մասին, որքան էլ որ տարբեր հեռուստաընկերությունների աշխատողները գան կենտրոնանան մեկի մեջ, դա արհեստական եւ ոչ մի տեղ չտանող ճանապարհ։ Այս հարցադրումը արել եք իշխանության ներքո։ Այո, բոլոր հարցադրումներն էլ արվել են։ Գիտեք ինչ փաստարկներ են դերում։ Առաջին փաստարկը նաև որ եթե թվայնացման անցնենք, շուտ բյուջե ավելի շատ միջոցներ կներգրավեն։ Դա ինչ կապ ունի մրցակցության։ Ես չգիտեմ։ Երկրորդ փաստարկն այն է, որ մենք անալոգային համակարգը պահելու համար մեծ գումարներ ենք ծախսում, հիմա այդ գումարները չունենք, չեն գուզում ներդնել։ Եվ դրա դեմ կա հակափաստարկը իմ, որ այդ անալոգային հաջողականությունները չեն սպասարկվում միայն այդ հեռուստաընկերությունների համար, դրանց օգտվում են տաքսի ծառայությունները, չգիտեմ, շտապօգնությունը, ԱԱՑ-ն, մյուս ծառայությունները, դա միայն խոսքը չի գնում այստեղ։ Խոսքը հեռուստաաշտարակի։ Այո, նույնը հեռուստաաշտարակի ծախսը, որ ասվում է, որ մենք վիշկաները չենք կարողանում պահել այլևս պետության հաշվին, բան նման փաստարկներ են վերում, դրանք բոլորը արհեստական փաստարկներ են։ Չեք կարողանում մի փոքր դուրքը ավելացրեք, ասենք, անալոգային հեռուստաընկերությունների համար։ Այսինքն մենք կարող ենք ամեն բան մտածել, հորինել, որ ինչ-որ բան արհեստական սխալ ճանապարհով տանենք, բայց եթե բոլորս հասկանում ենք, որ դա սխալ ճանապարհ է, ինչու չհավաքվենք այդ խնդիրը լուծենք։ Ձեզ չի թվում, որ խնդիրը ավելի շատ քաղաքական է, քանզի երբ կրճատվեց հեռուստաընկերությունները, թիվը նույնը Երևանում, Երևանում այդքան կարծես սահուն անցավ, ճիշտ է, դժգոհություն եղավ կապված ԱԼՄ-ի հետ, եթե չեմ սխալվում։ Հիմա կառավարությունը, իշխանությունները ուղղակի չգիտեն ինչպես վարվեն թվային հեռարձակման լիցենզիա չստացած հեռուստաընկերությունների հետ եւ հայտնվել են ցուցվանգի մեջ եւ չգիտեն ինչ անեն։ Տեսեք, քաղաքական ես կարծում եմ եղել է խնդիրը, ժամանակին որ նման որոշում է կայացվել, որ փակվեն, լույսները մնան, որոշենք թե ովքեր լիցենզիաներ ստանան, դա ժամանակին եղել է նման մոտեցում, որքանը որ ես հասկանում եմ, բայց հիմա չկա քաղաքական հարց այստեղ, եթե լիներ, ինչու եմ սա ասում, եթե լիներ չէին ասի, ըստ էության դեմ չենք հետաձգմանը, բայց եկեք նայենք ոնց հետաձգենք, հա, այսինքն այդ հարցը վերացել է այդ քաղաքական հարցը, որ կարող անդեմ մեկը այլ կարծիք ասի, բան հիմա որ Գյումրիում գալա հեռուստաընկերությունը, նույն այդ այլ կարծիք ասող հեռուստաընկերություններից մեկն է, ի՞նչ է փոխվել, ասենք ինչ կառավարությունը շատ դժուժելա դրանից, իշխանությունները դա Սարգսյանը պարտվա։ Չէ, պարտվեց, հա, եթե չլիներ գարանել, էլի հնարավորա պարտվեց։ Դե հնարավոր է, չէ, ես ուղղակի մարզի
Չեմ վերագրում, ուղղակի ասում եմ։ Լորում արձումել Վանաձորում կոնկրետ նախագահական դրությունին, էլի օֆիցիալ տվյալներով պաշտոնական, էլի պարտություն է արձանագրել իշխանությունը, թե խորհրդարանական ընտրություններին իմ ժամանակ, թե նախագահական ընտրություններին։ Այսինքն, այս առումով չգիտեմ, մենք քաղաքային համայնքներում ընտրություններն այլ կերպ են անցնում, այնտեղ հնարավոր չի մարդկանց կաշառել, չգիտեմ, խաբել, համոզել, ճնշել, ինչ էլ որ անում ես, ասում են, այո, եղավ, տենց էլ կանենք, հետո գնում են ու ուզում նանել, ընտրում են, այսինքն սա այս մեխանիզմը սկսել է աշխատել միայն գյուղերում։ Դրա համար ես կարծում եմ, որ քաղաքական խնդիր այս մասով, թե 14 հեռուստաընկերությունից քանիսը մնան, քանիսը չմնան, այն դեպքում, որ անգամ ես տվյալ ունեմ, որ այս 14-ից 1-ը, 2-ը արդեն չի էլ ցանկանում շարունակել, որովհետև ֆինանսական խնդիրներ են, այսինքն նրանք բնական ճանապարհով են սկսել ցանկանալ, հա, իմ ասածը սա է, թողեք բնական ճանապարհով, որը կմնա կմնա, որը չի մնա, ով ա դեմ թվայնացմանը, հերարցակեք թվային։ Մյուս փաստարկես մոռացա նշեմ, ասում են, որ բանա, երբ որ ասում են, որ բնակության 1 միլիոն մարդ Հայաստանում աղքատ է եւ չի կարող գնել այդ դեկոդերները, հա, տեղադրել եւ բանանել, ասում են, մենք դա անվճարը բաժանենք, 1 միլիոն մարդու։ Չգիտեմ, բաժանեք, ո՞նց եք բաժանել։ Նախ ասեք, ո՞նց եք բաժանելու։ Փարոս ծրագրով եք տալու, ո՞նց եք իմանալու, որ ով չի կարող գնել դեկոդեր, հա։ Ինչքան գիտեմ, փարոս ծրագրի շրջանակը, չէ, այսօր Հայաստանում փարոս ծրագիրն է, որը որ գնահատում է աղքատության չափանիշները, հա, եւ տալիս են նպաստ։ Հիմա ում ենք որոշելու դեկոդեր, ում ենք տալիս։ Փարոս ծրագրով ենք նայելու, չգիտեմ, ասենք դա չի ասվում։ Չի ասում, քանի հատ ենք տալու, ում ենք տալու, ինչ մեթոդով։ Այսինքն սրանք հարցային, որ պետք է մինչ օրս կամ գոնե մինչև հուլիսի 1-ը լուծված լինեին, որ այս խնդիրները չառաջանային, այդ հարցերը չեն լուծվել։ Դրա համար ես որպես պատգամավոր ասում եմ, ոլորտի մասնագետը չեմ, ճիշտ է, ես չեմ կարող մուլտիպլեքսները այդպես խորանալ դրա մեջ, թե որը ինչի համար է, բայց ասում եք, եկեք հետաձգենք, մարդկանց տուն չուղարկենք, թողենք այս հեռուստաընկերությունը շարունակեն իրենց գործունեությունը, մինչև ավելի լավ լուծում կգտնենք, եւ վստահ եմ կարող են գտնել, երբ որ մարդիկ հավաքվում, մի բան քննարկում, աշխատում են, կարող են գտնել լավ լուծում։ Եթե այս ամենը, ինչ դուք նշեցիք, խոսքի ազատության հետ կապված, հիմա այլևս խնդիր չկա Հայաստանում վերաբերյալ։ Ես ասացի, խոսքի ազատության հետ կապված խնդիր չկա, քաղաքական խնդիր այն առումով, որ այլ խոսքի ազատության հետ է կապված, չէ, քաղաքական։ Ես կարծում եմ, սա կապված է ինտերնետի զարգացմանը, այսինքն ասեմ, որովհետև նա տեսնում են, որ առաջարկություն կա, որ հեռարձակվեք ինտերնետով, կա այդ առաջարկությունը, բայց նա տեսնում են, որ ինտերնետի զարգացման արդյունքում այլևս հնարավոր չէ ինչ-որ բաներ սահմանափակել, եւ անգամ եթե դու այդ 14 հեռուստաընկերությունն էլ փակես մարզերում, մարզի ամեն գյուղում մարդիկ Skype ունեն, որով ուզում են խոսել իրենց արտագնա, ասենք Ռուսաստանում, չգիտեմ, որտեղ աշխատող իրենց հարազատի հետ, եւ մի հատ էլ ձեռքի հետ YouTube-ով նայում են, տեսնեն, որն դիմադիր падգամաուրի ինչ խոսեց, ասենք իմ ելույթները նայում են մեր մարզային գյուղերում, այսինքն այս խնդիրը այլևս չկա, որ դուք փակեք, մենք չկարողանանք նայել բան։ Դրա համար այդ հարցն էլ վերանում է քաղաքական, ոչ թե ասում եմ, խոսքի ազատության հետ կապված խնդիր չկա, դրա համար կարան թողնեն այդ հեռուստաընկերությունը։ Բազմակարծություն, քանի որ խոսքն անց այդ խոսքի ազատությունից, ապահովված է Հայաստանում։ Գիտեք, ամեն ինչ հայմատության մեջ է, որովհետև այն մասով, որ եթե մենք հայմատում ենք Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, մեր ռեգիոնալ տարածաշրջանում, մենք բավականին ունենք բազմակարծություն, եւ թե տպագրվող մամուլի տեսքով այսօր, թե նաեւ հեռարձակվող եւ ինտերնետային հեռարձակվող հեռուստաընկերությունների ընկերությունների, դե Ադրբեջանի հետ համեմատած ասեմ, չէ, Վրաստանի հետ համեմատածել մենք այնպես չի, որ սարեր ձորեր հետ ենք կամ բան, ես հիմա վերջին տվյալներին չեմ տիրապետում, ասենք Վրաստանի հետ համեմատած որտեղ ենք մենք գտնվում, բայց հետ չենք, դա ես կարծում եմ մեծ ցուցանիշ է, հաշվի առնելով նաեւ հանգամանքը, որ մենք ուր ենք գնում, մենք գնում ենք ԵՏՄ-ական բաներով, հետեւաբար պարզ է, որ այն պրակտիկաները, որ այդ երկրներում կան, վաղ թե ուշ այստեղ կիրառվելու են, վաղ թե ուշ այստեղ տարածվելու են։ Պարտադիր է դա։ Գիտեք, կամավոր պարտադիր է դա։ Այս ձևով ես պատասխանում ձեր հարցին։ Այսինքն դա ուզենք թե չուզենք քաղաքականության հետ գալու է։ Հիմա տեսնում եք, օրինակ լրագրող էր եկել ինձ մոտ Կոմսոմոլսկայա պրավդայից եւ ինձ հարց էր տալիս, ասում էր, չեք կարծում, որ Ռուսաստանի ՀԿ մասին օրենքը պետք է ձեր մոտ էլ ներդրվի, որովհետեւ դա շատ ճիշտ է, դա շատ լավ է։ Այդ որտեղից է եկել։ Ինաստրանի խագենտ զակոնա։ Այո, այո, որ ձեր մոտ ցենց հակառուսական ՀԿ-ներ կան բան։ Հիմա պարտադիր է, թե պարտադիր չէ։ Եվ խորհրդանում կան մարդիկ, ովքեր այդպես են կարծում, ովքեր եթե ոչ այսօր, հնարավոր է մի ամիս հետո կամ մի տարի հետո նման նախաձեռնությամբ հանդես գան։ Ես վստահ չեմ, այդ ժամանակ քաղաքական մեծամասնությունը խորհրդանում եղած ուժերը ինչպես կքվիարկեն,
Pastați, vor avea chiar și care lider a demnarmelă. Este fost chiar azi atunci am asumat. Este ce masum pe și care li. Este asumat, vor merge pe te și au una când în reformele vor vor ira ca în asele în Evromiuțian Head. Și au una când harabeluțiunele pahpanele Evromiuțian Head. Veți ce în chiria ca în asele. E te să vă la ca în cavacații în naiume, merha ortume, după ne șumec reformele, ce? Vă ne chinci reform, vor ați deține un ețel ca acasă. Ca acacan, ca acacan, vor șumne libera, vercin. 2009 թվականներից սկսած դուք ազդեցություն ունեցել Հայաստան Եվրոմիություն բանակցությունները, դրա շրջանակներում ստանձնված պարտավորությունները, ասոցիացիան համաձայնագրի հետ կապված իրականացվող գործողությունների պլանը, եւ այդ ազդեցությունը, եթե ոչ քաղաքացիները, ես եւ դուք հաստատ մենք կարող ենք գնահատել եւ ասել, օրինակ ամենացայտուն օրինակը, որ մենք ունենք մամուլում օրինակ այսքան բազմազանություն, ամենացայտուն օրինակը, որ օրինակ թերթերի փակման հետ կապված այն մեխանիզմը, որ ներդրված էր, փոխվեց, որտեղ մենք ինտերնետին պետք է շնորհակալություն հայտնենք, ոչ միայն իմ օր թերթերը միա հոդված էին տպում, մարդկանց քաշ էին տալիս դատարան, դա ինտերնետի հետ կապ ուներ, դա մեխանիզմներ, որ ներդրված էր ճնշելու տպագիր մամուլին, ինչ եղավ Եվրոմիության քննադատության այդ պարտավորությունների, այդ բանակցությունների լույսի ներքո բերվեց, փոխվեց, հիմա մարդիկ մտածում են, որ բանա չէ, իշխանությունը բարի կամ կա ունեցել, չէ, ավելի լավ փոխեն, մեղ մեթոդ են կիրառվում, ուղղակի չեն ճնշում, չէ, ամեն դեպքում ասել որ առնում են փողով, թող չվաճառվի, դա ուրիշ, դա ուրիշ խնդիր է, դա ես չեմ ուզում մտցնել մարդու իրավունքների շրջանակների մեջ, բայց այն որ փոփոխություններ դրական եղել են, եւ ես բազմից ասել եմ, մենք եթե մենք համատում ենք ԳՏՄ անդամպետությունների հետ, մենք կարող ենք ասել, բանա, Հայաստանը փոքր ժողովրդավարության կղզյակ է այդ տարածքում, էլի ԳՏՄ անդամների մեջ, հա, դա չգնահատել ուղղակի չեմ կարծում, ճիշտ է, տնտեսությունը եւ ընտրությունները բացառելով, այսինքն այդ ցուցակից հանելով, համաձայն են մնացած առումներով, այո, տնտեսությունը եւ ընտրությունները կարող են փոխվել, եթե մենք ասոցիացիան համաձայնագիրը ստորագրենք, եթե մենք ընդդիմություն ունենայինք, որ խորհրդանում գոնե ինչ որ, ոնց են գոնե 40 մարդ դեմ քվեարկեր, հիմա այդ իրավիճակում մենք ոնց ենք ակնկալում, որ մեր մոտ ռեֆորմներ լինեն, երբ որ մարդի ԳՏՄ-ին ասենք կոմ են քվեարկում, հետո իրանք իրանց ծեծում են, գնում են Եվրոմիության դեսպաներին բողոքում են, ասենք որնա բանը, որ արժեք համակարգին եք դուք, դե իրենք նշում են, որ ժողովրդի կամ արտահայտության արդյունք է, որովհետև հարցում էին արա ժողովը, եղել է հարցում, ով էր արա ընդդիմությունը, հարցում էր ընդդիմությունը, չէ, ես հարցման վրշակի չեմ կարող նշել աղբյուրը, բայց կա, եթե ինտերնետով նայենք, կեսից ավելին կողմ է, եթե դեք, ես չեմ ասում կեսից ավելին կողմ է, թող խորհրդանում էլ կեսից ավելին կողմ լիներ, այդ խորհրդանը ներկայացնում է ժողովրդին, թե ոչ, այսօր կա Հայաստանում նոր սերունդ, որն ընդհանրություններով ասեմ չի ներկայացնում, որն ընդհանրապես չի կիսում այդ ուղղության գնալու, հա, Հայաստանի քաղաքական ուժերի մոտեցումը, այսինքն այդ սեգմենտին ներկայացնող մասը այսօր խորհրդանում չի, եւ դա փաստ է, եւ ես հույս ունեմ, որ մյուս խորհրդանական դրություններին գոնե այդ բալանսը կփոխվի, որտեվ այդ 7 դեմը դա ուղղակի խայտարակություն է, եթե ազատ եւ արդար ընդդիմություն լինի, բացես թեման, դրա մասին եմ ասում, հասկանալի եմ, եւ վերջին հարցով ավարտենք, պատրաստվում եք ներգրավել այդ աշխատանքային խմբում, վերադառնանք մեր ոչխարներին, կոպիտ ասած, ես մեծ հաճույքով պատրաստ եմ ներգրավել ցանկացած աշխատանքային խմբում, որը միտված կլինի որևէ կերպ այս խնդիրը լուծել, որ այդ հեռուստաընկերությունները չփակվեն, այդ մարդիկ չմնան գործազրկի կարգավիճակում, եւ ավելին մարզերում եթերային բազմազանությունը, մրցակցությունը այդ ոլորտում չտուժի։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, հիշեցնեմ, որ այսօր ես հյուրընկալել ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարոյանին, կհանդիպենք։